Հայերենիք ձեզ, շնորհակալ եմ մրցանակի համար։ Ուզում եմ խոնարհել մեր բոլոր հերոս տղաների առաջ։ Մեր բոլոր մարզիկներին շնորհավորում եմ, ովքեր որ այս տարվա ընթացքում հաջողություններ են գրանցել։ Մյուս տարի ես իմ կողմից կարող եմ ասել, որ ամեն ինչ կանեմ, որպեսզի բարձր պահել մեր երանգույնը և ողջ աշխարհին ցույց տամ հայ ազգի կամ ուժը։ Շնորհակալություն։